Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, դերասան Բեն Ավետիսյանը եւ կինը Դիմա Հարդարտ Յաննա Տոնանը սպասում են իրենց առաջնեկին։ Վերջերս Յաննայի ծննդյան օրը նրանք երեկույթ են կազմակերպել երեխայի սեռը պարզելու համար, զույգը դուրս տեղ ունենալու։ Յաննան նոր լուսանկար էր ապարակել, որին կից խնդրել է հետևորդներին գրեն «սիրուն աղջկա» անուններ։ Յաննան լուսանկար էր ապարակել օրերս Instagram-ի էջում եւ հետևորդներին դիմել խնդրանքով. «Սիրուն աղջկա» անուններ գրեք, գրել է Դիմա Հարդարը։ Հավելենք, որ Յաննան շնորհավորել է Բենին հայրերի միջազգային օրվա առիթով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Բյութի սրահ։ Իվոլվ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։